Գիտենք, որ արեգակից ֆոտոնն ընդամենը 8 րոպեում հասնում է երկիր, սակայն մինչ նա արեգակի միջուկից մակերևույթ հասնի, պիտի անցնի 170 000 տարի։ Բացի չորս մոլորակներից, արեգակնային համակարգում գոյություն ունի նաև օղակով աստղակերպ։ Ղարիքլոն, այդպես են այն անվանում, երկու նեղ և խիտ օղակ ունի։ Սա արեգակնային համակարգի օղակ ունեցող հինգ օբյեկտներից է՝ Սատուրնի, Յուպիտերի, Նեպտունի և Ուրանի հետ միասին։ Ավստրալիայի ազգային ինստիտուտի հետազոտությունների համաձայն, միայն մեզ հայտնի տիեզերական տարածությունում կա 70 սեքստիլիոն աստղ, իսկ դա 70 000 միլիոն միլիոն միլիոնն է։ Յուպիտերը 2,5 անգամ ավելի մեծ է, քան արեգակնային համակարգի բոլոր մոլորակները միասին։ 1,5 ժամում ավելի շատ արեգակնային էներգիա է հասնում երկիր, քան մենք այն օգտագործում ենք մեկ տարում։ Արծվի համաստեղության գազային մի ամպում ահռելի քանակության ալկոհոլային նյութ կա։ Քանի որ լուսնի վրա էրոզիա և քամիներ չկան, դրա մակերևույթին թողնված ցանկացած հետք մնում է անփոփոխ, եթե չբախվի երկնաքարի։ Վեներայի վրա մեկ տարին հավասար է Երկրի 224 օրվան, սակայն մեկ օրը՝ Երկրի 243 օրվան։ Այսինքն, այս մոլորակն Արեգակի շուրջն ավելի արագ է պտտվում, քան Երկիրը,